Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակը ստեղծվել է Լոռի հիմնադրամի միջոցներով։ Հիմնադրամի միջոցները գոյանում են 7 համայնքների կողմից հատկացված գումարներից։ Մեր կողմից, հիմնադրամի կողմից նշանակված տնօրենը Քրիստինե Երիցյանը արդեն ծավալել է գործունեությունը։ Համայնքների առջև մենք ուղարկի հաշվետու ենք եւ այսօր ասում ենք ինչի արվել այս վերջին 5 ամիսների ընթացքում հիմնադրամի պետականորեն պետական ռեգիստրում գրանցվելուց հետո։ Համայնքների ղեկավարները եւս լիահույս են, որ մարզի ու Թումանյանի տարածաշրջանի համար զբոսաշրջության զարգացումն ունի շատ կարեւոր տնտեսական նշանակություն։ Հենց այդ պատճառով էլ համայնքային միջոցներից այս նպատակի համար գումարներ են հատկացվել։ Գյուղապետարաններից բացի գրասենյակին աջակցելու պատրաստակամություն են դրսևորել նաեւ սպասարկման ցանցի ձեռնարկատերերը։ Կա շատ մեծ ցանց, սպասարկող ցանցը։ Դրանք հյուրատներն են, հյուրանոցներն են, ռեստորաններն են, կաֆեներն են, պետք է մեր օրենքի շրջանակներում գտնել այդ մոտեցումը, որպեսզի նրանք մասնակից դառնան այս ամենին։ Հետո գիտեք ինչ, գործը պետք է գովազդվի։ Եթե գովազդը չլինի, դա անհնար կլինի որևէ մի բան անել։ Սակայն բացի ֆինանսական հատկացումներից համայնքների ղեկավարներն այլ անելիքներ էլ ունեն։ Առաջին հերթին համայնքներում մաքրության ապահովման եւ սպասարկման ոլորտի բարելավման անհրաժեշտություն կա, ասում է Տուրիզմի գրասենյակի տնօրեն Քրիստինե Երիցյանը։ Նաեւ պիտի կարողանան յուրաքանչյուրը իրենց համայնքում ապահովել ամենատարական հյուրընկալության տարերը, ասենք մաքրություն, չգիտեմ, գյուղացիներ, ովքեր որ վաճառք են կազմակերպում, լինեն բարեհամբույր, հյուրընկալ եւ այլն, տարական բաներ, որ ոչ միշտ է, որ պետք է սպասես, որ ինչ-որ մեկը գա քեզ օգնի։ Զբոսաշրջիկներին տարածաշրջանի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելը չէ միայն գրասենյակի գործունեության նպատակը, տարածաշրջան եկած զբոսաշրջիկին առաջարկում են երորյա տուրեր, իսկ ապագայում առաջարկվելու է նաեւ հետաքրքիր ուժամանցային ծրագրեր։ Կոնկրետ հասցեում գրասենյակը կաշխատի գույքային համադրումից հետո միայն, սակայն Տուրիզմի գրասենյակի աշխատանքները սկսվել են դեռևս փետրվարից, արդեն իսկ վերապատրաստվել են թվով 9 զբոսավարներ։ Ծրագրի շրջանակներում ստեղծվում են ինտերնետային կայք եւ տեղեկատվական գրքույկներ, որոնց միջոցով զբոսաշրջիկները կտեղեկանան Ալավերդում գործող տուրիստական գրասենյակի մասին։ Ըստ ոչ պաշտոնական տվյալների, օրական մինչեւ 300 զբոսաշրջիկի այցելում Թումանյանի տարածաշրջան, մասնավորապես Հաղպատ եւ Սանահին, նրանց շուրջ 70%-ը կազմակերպված երևանյան տուրօպերատորների միջոցով են գալիս տարածաշրջան, իսկ ահա 30%-ը չգիտի, թե այցելելով տարածաշրջան, ուր կարող է այցելել եւ ինչ տեսնել։ Կոնկրետ մենք ունենք մեր զբոսավարները տեղում, բայց եթե խումբը գալիս է Երևանից, այդ ամբողջ ճանապարհին նորից բացատրում է էքսկուրսավար է, մենք չենք կարող ասել՝ դուք գիդ մեկ կացի ձեր խմբին, մենք մեր գիդերին կաշխատեցնենք, իսկ հետո նրանք ասենք թե տավուշով են վերադառնում։ Մեր գիդերը զուտեղի Թումանյանի տարածաշրջանի համար են վերապատրաստվել, իսկ այդ պատահական եկած զբոսաշրջիկները ինչու՞ չէ ներքին զբոսաշրջության համար էլ, եւ վերջերս բացահայտեցի, որ դպրոցներից աշակերտների խմբեր են գալիս եւ բոլորը մեծ հաճույքով կուզենան այդ պատմական վայրերում ուղեկցող բացատրող մարդ լինի, որ իրենց բացատրի, որտեղ գալիս են, ուղակի պտտվում են, նայում են ու գնում են։ Վերապատրաստված զբոսավարները կաշխատեն նաև ներքին զբոսաշրջիկների համար։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։